Հունիսի 10-ին Երևանի Կարմիր խաչի վերականգնողական կենտրոնում մեկնարկեց հաշմանդամություն ունեցողների հանրապետական 12-րդ մարզական փառատոնը։ Այս տարի փառատոնին մասնակցում է 100 մարզիկ Հայաստանի տարբեր մարզերից։ 19-ամյա Մարգարիտա Հովակիմյանը Երևանից է, 10 տարի է լողով է զբաղվում, մասնակցել է Լոնդոնի պարաոլիմպիկ խաղերին աշխարհի առաջնությանը, իսկ հանրապետական մարզական փառատոնին արդեն 4-րդ անգամ է մասնակցում։ Հիմա մարզիկների մեջ ոգևորությունը առաջացնում, ավելի վստահ են լինում իրենց ուժերի վրա, ու ամեն անգամ մասնակցելով աճում են ու պայքարում են, որ 100 տարի ավելի լավ ելույթ ունենան։ Շատ կարևոր է այս խաղերը, մենք շատ ենք կարևորում, եւ ոչ միայն մենք, մարդկանց օգնում ենք, որպեսզի հոգեբանության վրա ազդենք, որ իրենք հասարակության լիարժեք անդամներ են եւ կարող են զբաղվել նաեւ սպորտով։ Մյուս հաշմանդամներին, ովքեր չեն զբաղվում սպորտով, հիասթափված են, հուսահատված են, իրենք լիցքեր են հաղորդում եւ օրինակ են ծառայում, որպեսզի օրինակ վեստեն եւ իրենք էլ մասնակցեն սպորտով։ Մարզիկներն իրենց ուժերը կչափեն լող, ծանրամարտ, բասկամարտ, բասկետբոլ, շախմատ եւ թենիս մարզաձևերում։ Վաղը կմասնակցեն նաեւ ինչ, որտեղ, երբ ինտելեկտուալ խաղին։ Մրցությունը կազմակերպել է Հայաստանի ազգային պարալիմպիկ կոմիտեն, հաշմանդամների փյունիկ միության, աշխատանքի եւ սոցիալական հարցերի, սպորտի եւ երիտասարդության նախարարությունների եւ ՅՈՒՆԻՍԵՖ-ի հայաստանյան գրասենյակի աջակցությամբ։ UNICEF is very happy to support this event. UNICEF-ն ուրախ է աջակցել այս միջոցառմանը։ Հաշմանդամություն ունեցող երիտասարդներին մենք պետք է ավելի տեսանելի դարձնենք։ Սա հիանալի պահ է։ Նրանք այստեղ են ցույց տալու, թե ինչ կարող են անել տոկունությամբ եւ հաստատակամությամբ։ Հայաստանի ազգային պարալիմպիկ կոմիտեի նախագահ Հակոբ Աբրահամյանի խոսքով, թեև տարեստարի ավելանում է մրցույթի մասնակիցների թիվը, սակայն չի ավելանում պետության կողմից ֆինանսավորումը, որը ըստ նրա չնչին է պարալիմպիկ փառատոն կազմակերպելու համար։ Գիտեք, այս պահին պետությունը հաշմանդամային սպորտին հատկացնում է մոտ 21 միլիոն դրամ, կարծեմ, ամբողջ հաշմանդամային սպորտին, քույրերին, խուլերին, մտավոր հետամնացներին, և պարալիմպիկ կոմիտեին ընդամենը տարեկան 3 միլիոն դրամ է հատկացվում այս խաղերի համար, և այս տարի մեզ օգնեցին նաև UNICEF և ՍԱՈՒՐ ընկերությունները ֆրանսիական, որովհետև մենք կարողանանք այսպես ամբողջական ծրագիր անել, իսկ այս փոքր միջոցներով հնարավոր չի հաշմանդամային սպորտը զարգացնել կամ ինչ-որ հաջողությունների սպասել։ Փառատոնի շրջանակում Mobility International կազմակերպության կողմից ընտրված 6 փորձագետներ ներառական սպորտի բնագավառի իրենց փորձը կփոխանցեն հայաստանյան գործընկերներին։